նախագահը երբեք իր տեղում չի եւ որ նույնիսկ ֆիզիկապես գոյություն ունի նախագահական նստավայրում մանավանդ երբ խոսքը Սերժ Սարգսյան մասին է նա ընդհանրապես իր տեղում չի եւ հենց դա է պատճառը որ բոլոր որոշումները կայացվում են նախագահական նստավայրում Մենք վստահ ենք, որ նաև Արտակ Նազարյանի գործով որոշումները կայացվում են նախագահական նստավայրում։ Տիգրան Առաքելյանի գործով որոշումը, որ այսօր դատավճիռը կարդաց դատարանը, կայացվել է նախագահական նստավայրում։ Միամիտ չլինենք ու չձևացնենք, թե չենք հասկանում իրականում ինչ է կատարում Հայաստանի Հանրապետությունը, որ մեկ վկայ հագցնելու համար 8-9 կառավարման տարբեր մարմիններ, սկսած տեղական փոստատնից, պոլիկլինիկայից, մինչև պաշտպանության նախարար, ռազմական ոստիկանություն եւ այլ ներգրավված են եղել մեկ վկայ հագցնելու մեջ։ Սա ինչ է նշանակում, որ որոշումները կայացվում են մի կենտրոնից եւ որ համակարգը ամբողջությամբ է ախտահարված ու այդ համակարգի գլուխն է մեղավոր դրա համար։ Եվ դրա համար ենք մենք այսօր նախագահական նստավայրի մոտ։ Պետք է գործը վերադարձվի նախաքննական մարմնի եւ նոր գործ հարուցվի սպանության հատկանիշներով, որովհետեւ դատարանում մենք արդեն ապացուցված ենք համարում, որ դա ոչ միայն ինքնասպանություն չի եղել, այլ եղել է սպանություն, ու որ նախաքննական մարմինը ամեն ինչ արել է, որպեսզի թաքցնի իրական մեղավորներին, թաքցնի մարդասպաններին։ Իսկ ինքնասպանության հասցնելու հոդվածով այս մարդիկ ուղղակի պետք է դուրս գան դատարանի դահլիճից։ Սարուխանյան թորգում Գյումրիից է, Գյումրու զինկոմիսարիատից է զորակոչվել, Ղարաբաղի Խոջալուում է ծառայ, 22 տարեկան, 3-րդ կուրսի ռուսական ինստիտուտում սովորող երեխա, այդ տարիք երեխեն, տարի 2 ամիս ծառայած երեխա, կյանքում ինքնասպան չի եղնի։ Ոչ մի երեխա չի։ Ես չեմ հասկնա, այս ղեկավարությունը ինչ կմտածի, որ ինքնասպանության վարկածը կդնի հենց սկզբից։ Թող դնի սպանության վարկածը, հետո բացահայտի իրողությունը։ Եթե իրանք շահագրգռված չեն որ ինքնասպանության վարկածով էլ փակվի գործը, հենց այդ պատճառով էլ ինքնասպանության վարկածը կդնեն իրանք, որովհետև իրանց պետությանը էս պետությանը ձեռնտու չէ որ բացահայտվի իրողությունը, իրանց էլ է վտանգ։ Տիկին Լենան դիմում ա ուղարկել, Սենյան հարցում ա ուղարկել, թե ՀՀ որ օրենքի սահմանադրության ոչ գետի համաձայն է իմ երեխային տարել ԼՂՀ եւ հանձնել այլ պետության բանակի։ Սերյան Օհանյանը պատասխանել է, որ դա իմ իրավասությունների մեջ չի մտնում։ Մենք ստիպված դիմել ենք վարչապետին, վարչապետը պատասխանել է, որ դուք սպառիչ պատասխան եք ստացել այդ մասին արդեն Սերյան Օհանյանից։ Ըստ օրենքի դե յուրը քննչական ծառայությունը եւ ռազմական ոստիկանությունը երկնակում են Սերյան Օհանյանի, սակայն դե ֆակտո իրականում նրանք երկուսն էլ ենթարկվում են Աղվան Հովսեփյանին եւ Կոստանյանին, ավելին հենց ինքը նախարարը դրված է Կոստանյանի գրպանում։ Ստեղ մենք նախարար չունենք, մենք ունենք մի մարդ, որը շահագրգռված լինի իր զինվորների համար։ Օհանյանի զինվորները այսօր անմեղ եւ աֆիցերները այսօր փտում են Բերդում անմեղ, դա ասում է դժոխ կողմը, ուշադրություն դարձրեք, ոչ թե ամբաստանյալ կողմը, որ ասի դե իհարկե իրենք շահագրգռ, դժոխ կողմը ասում է ազատ արձակիկ անմեղ զինծառայողներին, ոչ, չէ, սա պետություն չի ասում, սա թյուրիմացություն։